Գագիկ Ջանգիրյանի համար տարօրինակ չէ, որ իշխանությունն այդպես էլ չկարողացավ բերման ենթարկել Սյունիքի մարզպետի որդուն վերջինիս վերագրվող հանցանքից հետո 12 օրվա ընթացքում։ Երբ որ պետք է լինում, մի ժամ ընթացքում բերման են ենթարկում։ Հանրապետականները տհաճությամբ են մեկնաբանում Սուրիկ Խաչատրյանի որդու անհետացումը հայ իրավապահների տեսադաշտից։ Մենք տեղեկացված չենք այդ մասին։ Ես այդ հարցը ինձ համար համարում եմ փակ եւ չեմ ցանկանում անդրադառնալ։ Պետաիրավական հարցերի առանձնաժողովի նախագահ Հովհաննես Սահակյանը տեղյակ է, որ այդ տղայի հանդեպ պետախուզումի հայտարարված ենթադրվող հանցանքից 12 օր հետո մարզպետի որդու ձերբակալված չլինելը պարոն Սահակյանը չի համարում քաղաքական հրահանգի արդյունք։ Չէ, ցանկանա այս խնդիրը տեղափոխել քաղաքական հարցից։ Չլինելով հանրապետական ՀԱԿ խմբակցության անդամ Լևոն Մարտիրոսյանը հաճույքով կպատասխանի թե կուզային հարցին, թե չի արատավորում Խաչատրյանը պետական կառավարման համակարգը։ Չի արատավորում, որովհետև ինքը հասարակության ծնունդ է։ Ինչպիսին մեր հասարակությունը, այդպիսին է մեր իշխանությունն ու ընդդիմությունը։ Սակայն Լևոն Մարտիրոսյանն իրեն բացարձակապես վատ չի զգում, որ Սուրիկ Խաչատրյանի հետ ներկայացնում է քաղաքական նույն թիմը, Սյունիքի մարզպետն ինտելեկտուալ է։ Շփվել եմ, հա, լավ ճանաչում եմ այդ մարդուն։ Շփվել եմ, այո, ինտելեկտուալ։ Ինտելեկտուալ ասելու ինչ եք հասկանում, որ մտավոր կարողությունները բարձր են, թեցա բարձր են։ Զարուհի Փոստաջյանը գիտի, որ հենց սկզբից իշխանությունը մտադիր չէր մատով դիպչել Սյունիքի մարզպետի որդուն։ Սերժ Սարգսյանը հենց ինքն է ասում, որ ես ձեր բոլորի աչքն է կհանեմ, բայց պետք է անեմ այն, ինչ ցանկանում եմ։ Այսպիսի վերաբերմունքը իրավական գնահատականի չի արժանանա Հայաստանում, հակառակ դեպքում Սուրիկ Խաչատրյանն ինքը Բուդաղյանի իսպանությունից հետո բանտում կլիներ, մարզպետ նստիկին Փոստաջյանի գործիք է Սերժ Սարգսյանի ձեռքին։ Ցանկացած մարդասպան գործիք, որը լավ կատարող է, իհարկե այսպիսի հանցագործ իշխանության համար անհրաժեշտ է, և հենց դա է պատճառը, որ նրանից չեն հրաժարվում։